Բարև Մայրիկ ջան։ Հայկանուշ տատիկը նշում է ծննդյան 100-ամյակը։ Հոբելյանի արդիվ նրան է այցելում և շնորավորում ազգային ժողովի Ծառուկյան խմբակցության պատգամավոր Նաերա Զոհրաբյանը։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն ունի բարի ավանդույթ, ընտանիքների համար կարևոր իրադարձություններին լինել նրանց կողքին և աջակցել, ասում է Նաերա Զոհրաբյանը։ Պատգամավորը Հոբելյարին մաղթում է քաջառողջություն և ընտանեկան երջանկություն։ Դու հարուստ ես ոչ միայն քո 100 տարիներով, այլև քո թոռներով, քո ծոռներով, քո ընտանիքով, որ այսքան սիրում քեզ, գուրգուրում են քեզ, 101 տարի տեր մյուս տարի, այսօր էստեղ նշելու ենք։ Նաերա Զորաբյանը նշում է, որ նման քայլերը երբեք չեն հետապնդել և չեն հետապնդելու կուսակցական շահեր։ Մենք պարտավոր ենք, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես մարդ, որպես պատգամավորներ, որպես գործիչներ, անպայմանորեն լինել այդ ընտանիքներում, մի բաժակ բարձրացնել իրենց հետ, շնորհավորել և երկար կյանք մաղթել։ Ընտանիքի անդամները և ինքը Հայկանուշ տատիկը շատ շոյված են նման քայլից։ Նրանք իրենց շնորհակալություն են հայտնում Նաերա Զորաբյանին և Բարգավաճ Հայաստան կուսակցությանը։ Շատ շնորհակալ եմ, ես իրոք շոյված եմ, որ Նաերա Զորաբյանը եկավ, շնորհավորություն մայրիկիս ծնունդը, ես իրանից իրանց Բարգավաճ կուսակցությունը շատ գոհեմ, ես իրանց միշտ հարգել ուղարկում եմ մինչև հիմա։ Ուզում եմ, որ լավ լի, բարի ձավակներ ունենա, լավ պաշտոն ունենա, միշտ իր տնից անպակաս իրա երեխեքի կրխից անպակաս կրխավորով, տնով տեղով լավ լի, շատ լավ է, շատ եմ սիրում։ Լավ մարդկանցը Աստվածը թող լավ վերևից նայի։ Այսպիսի մարդիկ քայլող պատմություն են և նրանց միշտ պետք է մեծարել։ Եզրափակում է Նաերա Զոհրաբյանը։ Հակոբ Գևորգյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։